Կապանի գյուղական բնակավայրերում տարիներ շարունակ աղբահանում չեր իրականացվում։ 2020 թվականից մի քանի բնակավայրերում սկսեցին այդպիսի աշխատանք։ Համայնքը նվեր է ստացել 1 աղբատար մեքենա և 56 ցինկապատ աղբաման, որոնց միջոցով կոմունալ ծառայությունը աղբահանում կիրականացնի ծավ, շիկահող, ներքին հանձ, Սրաշեն, Ճակատեն, Գեղանուշ, Ձորաստան բնակավայրերում։ Կապան համայնքի գյուղական բնակավայրերում աղբանության խնդիրը լուրջ խնդիր էր։ Աղբանությունը մենք իրականացնելու ենք շաբաթական 1 կամ 2 անգամ նշված բնակավայրերում, քանի որ այդ տեղադրվելի ցինկապատ աղբամանների տարողությունը 1.1 խորանարդ մետր է եւ կարծում եմ 1 շաբաթը 1 անգամ կամ 2 անգամ աղբանություն իրականացնելը կարծում եմ արդյունավետ կլինի։ Աղբամանի այս տեսակը նորություն չէ համայնքում։ Կապանում դրանցից տեղադրվել են դեռևս նախորդ տարի։ Մազմակնիշի աղբատարը մոտ 10 խորանարդ մետր տարողություն ունի, որը եռակի գերազանցում է նախորդների բեռնատարողությունը։ Համակարգչային սիստեմ ունի, ասենք ինքը ընդամենը մի հատ կնոպկա սեղմելով աղբար կղը վերցնում է, թափում է եւ աբրատնի, ասենք, դնում է իր տեղը։ Ահագին հեշտացել աշխատանքները, եթե համեմատենք մեր հին մեքենաներին, 3-4 անգամ ավելի շատ ծախս ենք անում հին մեքենաների վրա, իսկ սրանք, որ նոր են, նենց քիչ էլի չափի մեջ է։ Համայնքը նվիրատվությունը ստացել է շրջակա միջավայրի նախարարության և պահպանվող տարածքների աջակցման ծրագիր Հայաստանի ու Կապանի համայնքապետարանի միջև կնքված եռակողմ պայմանագրի շրջանակում։ Պահպանվող տարածքների աջակցման ծրագրի ներկայացուցիչի խոսքով բնակավայրերը պատահական չեն ընտրվել։ Դրանք այն համայնքներն են, որոնք ընդգրկված են պահպանվող տարածքներում կամ ունեն ընդհանուր սահման դրանց հետ։ Ծրագրի շրջանակներում որոշվեց որոշակի աջակցություն ցուցաբերել, լրացուցիչ աջակցություն համայնքին 7 բնակավայրերում աղբանության ծրագիրը բարելավելու համար։ Հույս ունենք, որ ոչ միայն կունենանք բարելավված աղբանություն, այլ ինչ որ չափով կունենանք նաև բարելավված մշակույթ, հա, աղբը հավաքելու աղբամաներում, աղբը ունենալու կազմակերպելու կենտրոնացված հավաք, եւ հույս ունենք նաև, որ հետագայում դա կնպաստի ինչ որ չափով աղբի վերամշակմանը, այլ ոչ թե ընդհանուր խառը անկանո եւ անկառավարելի բնության մեջ թողնելու կամ յուրաքանչյուր համայնք իր տարբերակով լուծումներ գտնել։ Նվիրաբերության գումարը կազմել է շուրջ 51 միլիոն դրամ։ Բնակավայրերում աղբամանների տեղակայման վայրերում համայնքապետարանը բարեկարգում կիրականացնի։